Այսօր մեծ պահքի 5-րդ օրն է։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի տեղեկատվական համակարգի տնօրեն Տեր Վահրամ Քահանամելիքյանն այս շրջանում Facebook-յան իր էջում ներկայացնում է յուրաքանչյուր օրվա համար հայրերի սահմանած Սուրբ Գրային հատվածները։ Այսօրվա ընթերցվածներից է տիրոջ հետևյալ պատվիրանը. «Քո Տեր Աստծուն պիտի սիրես քո ամբողջ հոգով, քո ամբողջ էությամբ ու քո ամբողջ ուժով»։ Այս պատգամը մեզնից յուրաքանչյուրը ոչ միայն պիտի պահի իր հոգու ու մտքի մեջ, այլ պետք է նաև հաղորդի իր զավակներին», գրում է Տեր Հայրը։ Այսօր նաև զգուշացումներ են փոխանցվում մեզ, որպեսզի մեր հոգևոր ճամփորդության մեջ չսայթաքենք։ «Քո Տեր Աստծուն մի փորձիր, անսասանք պահիր քո Տեր Աստծու քեզ հաղորդած պատվիրանները, օրենքներն ու կանոնները, կատարիր այն, ինչ բարի ու հաճելի է քո Տեր Աստծու առջև, որպեսզի լավ լինի քեզ համար»։ Անկախ կյանքի հանգամանքներից ու փորձություններից, եկեք սիրենք Աստծուն և չփորձենք նրան, հորդորում է Տեր Վահրամը։ Ապրենք աստվածապավինությամբ և թող մեր հավատի բարի վկայությունը մեզ համար հավելի վարձքը երկնքում։